Գիտեք, երբ մենք խոսում ենք որևէ արհեստի կամ վարպետության մասին, մենք անմիջապես պատկերացնում ենք երկար տարիների քրտնաջան աշխատանք, փորձ, նաև սխալների վրա սովորելու գործընթաց։ Ողջույն ի դեպ բոլորին։ Սա մեր այսօրվա խորքային քննարկումն է։ Եվ ինչպես երևի հիշում եք, մենք շարունակում ենք մեր նախորդ թեմայի, մեր նախորդ զրույցի տրամաբանական գիծը։ Ողջույն։ Այո, անցած անգամ մենք բավականին հետաքրքիր, նույնիսկ բուռն քննարկում ունեցանք ուսանողների մասով։ Ճիշտ է։ Նախորդ անգամ մենք սուզվեցինք ՏՀԶԿ-ի, այսինքն տնտեսական համագործակցության եւ զարգացման կազմակերպության թվային կրթության հեռանկարներ 2026 զեկույցի մեջ։ Եվ այսօր դուք, մեր հարգելի ունկնդիրներ, լսելու եք դրա բացառապես երկրորդ մասին, այսինքն ինչ է տեղի ունենում ուսուցիչների հետ։ Բայց մինչ այդ եկեք վերադառնամ իմ միտքին։ Պատկերացրեք մի հմուտ գորգագործի, որը ամեն մի թելը, ամեն մի հանգույցը իր ձեռքերով է կապում։ Ահա, դանդաղ եւ շատ մանրակրկիտ process։ Հենց դա է, դանդաղ է։ Երբեմն մատները ցավում են, բայց արդյունքում ծնվում է մի գլուխգործոց, որի մեջ հոգի կա։ Այսինքն վարպետն ու իր աշխատանքը դառնում են մեկ ամբողջություն։ Եվ ամենակարևորը, դե գիտեք, վարպետը լիովին վերահսկում է ստեղծագործական process-ի յուրաքանչյուր միլիմետրը։ Նա հստակ գիտի, թե ինչու է ընտրել հենց այդ գույնը կամ այդ զարդանախշը։ Անկասկած, բայց հետո հայտնվում է մի գեր ժամանակակից անհավանական խելացի հաստոց։ Մի մեքենա, որն ասում է ես կարող եմ այս նույն բարդ գորգը գործել քեզ համար վայրկյանների ընթացքում։ Եվ հավատա դա կլինի բացարձական թերի։ Ու այստեղ առաջանում է մի շատ մեծ դիլեմա։ Արդյոք կվստահեք նրան ձեր ամբողջ գործը։ Ճիշտ այդպես։ Արդյոք կվստահեք, եւ եթե վստահեք, ինչ կլինի ձեր սեփական վարպետության հետ տարիների ընթացքում, կմոռանաք հանգույց կապելը։ Ուրեմն մեր այսօրվա առաքելությունը հենց սա պարզելն է։ Արդյոք ստեղծարար արհեստական բանականությունը կամ ինչպես ասում ենք GNI-ը եկել է գողանալու մանկավարժի արհեստը, թե այն կդառնա գործիք, որը կօգնի ուսուցիչներին աշխատել ավելի խելացի, այլ ոչ թե ավելի շատ։ Գիտեք, սա թերևս կրթական համակարգի ամենացավոտ ու քննարկվող հարցերից մեկն է այսօր, որովհետև այն թվերը, որոնք մենք տեսնում ենք զեկույցում, ուղղակի ապշեցուցիչ են։ Ստեղծարար ԱԲ-ն իսկապես հսկայական ժամանակ է խնայում։ Հա, եկեք հենց թվերից էլ սկսենք, որ պարզ լինի, ինչ մասշտաբի մասին է խոսքը։ Լավ, ուրեմն զեկույցը բերում է Անգլիայում 2024 թվականին արված մի հետազոտության տվյալներ։ Պարզվում է, որ միջնակարգ դպրոցի բնագիտական առարկաների ուսուցիչները կարողացել են դասերի պլանավորման վրա ծախսվող ժամանակը կրճատել ուղիղ 31%-ով։ 31%, սպասեք, դա շաբաթական քանի ժամ է ստացվում։ Դե միջինում շաբաթական 81.5 րոպեից այն իջել է 56.2 րոպեի, եւ ինչն է կարևոր, առանց որակի կորստի։ Ավելին ասեմ, նորավարտ ուսուցիչների մոտ, ովքեր դեռ փորձ չունեն պլանավորման մեջ, ԱԲ-ի աջակցությամբ գրանցվել է աշակերտների առաջադիմության 9%-ային կետով աճ։ 9%, դա բավականին լուրջ ցուցանիշ է սկսնակների համար։ Շատ լուրջ է։ Եվ դա տրամաբանական է, որովհետև նորավարտ ուսուցիչը կարող է հիանալի իմանալ ֆիզիկա, բայց դժվարանա այն բաժանել գիտեք, արդյունավետ 45 րոպեանոց հատվածների։ Այսինքն, նա չունի այդ մանկավարժական ռիթմի զգացողությունը դեռ։ Ճիշտ է։ Իսկ ԱԲ-ն նրան տալիս է այդ հիմնական կմախքն։ Արդյունքում ուսուցչի ուղեղն ազատվում է տեխնիկական, լոգիստիկ խնդիրներից եւ նա կարողանում է կենտրոնանալ բուն դասավանդման, երեխաների հետ աչքի կոնտակտի վրա։ Սա հրաշալի է հնչում, բայց ես զգում եմ, որ այստեղ մի բայց կա։ Հա, եւ շատ մեծ բայց։ ՏՀԶԿ-ի հետազոտողները շատ խիստ զգուշացնում են մի փակնված վտանգի մասին։ Նրանք դա անվանում են ճանաչողական ատրոֆիա։ Ճանաչողական ատրոֆիա, դա հենց այն է, ինչ ես մտածում եմ, այսինքն եթե մենք ինչ-որ մկան չենք օգտագործում, այն սկսում է թուլանալ։ Գիտեք ինչի նման է։ Ինչպես նավիգացիոն համակարգերով GPS-ով մեքենա վարելը։ Հա, հենց այդ օրինակը։ Հիշում եք տարիներ առաջ մենք անգիր գիտեինք մեր քաղաքի բոլոր փողոցները։ Եթե խցանում էր, միանգամից հիշում էինք շրջանցիկ ճանապարհները։ Իսկ Հիմա մենք նստում ենք մեքենան ու մեխանիկորեն միացնում ենք հեռախոսի նավիգատորը նույնիսկ շատ ծանոթ երթուղու համար։ Իհարկե։ Եվ երբ մարդկոցը նստում է… Ահա, երբ մարդկոցը նստում է, մենք կորցնում ենք կողմնորոշումը սեփական քաղաքում։ Մեր ուղեղի այն հատվածը, որը պատասխանատու է տարածական կողմնորոշման համար, ուղղակի ծուլացել է, որովհետև մենք այդ ֆունկցիան հանձնել ենք էկրանին։ Նույնը տեղի ունենում ուսուցիչների հետ,
Բացարձակապես նույն մեխանիզմն է աշխատում։ Եթե ուսուցիչը դադարում է ինքնուրույն վերլուծել, թե ինչու է այս թեման հաջորդում մյուսին, կամ ինչպես ճիշտ ձևակերպել գնահատման չափանիշները, եւ դա ամբողջությամբ թողնում է ալգորիթմին, նրա մանկավարժական մկանը թուլանում է։ Ու երբ դասարանում ինչ-որ ոչ ստանդարտ իրավիճակ ստեղծվի, Այո, երբ ԱԲ-ն ձեռքի տակ չլինի կամ չկարողանա օգնել, ուսուցիչը պարզապես չի իմանա ինչ անել։ Դրա համար էլ զեկույցում առանձնացվում է ԱԲ-ի ինտեգրման 3 մոտեցում։ Դրանք են փոխարինում, լրացում եւ ընդլայնում, կամ կարելի ասել հզորացում։ լավ, ուրեմն փոխարինումը հենց այդ վտանգավոր GPS-ի սինդրոմն է, չէ՞, որից պետք է փախչել։ Հենց դա է։ Փոխարինումից պետք է խուսափել բոլոր գնով։ Մեր գլխավոր նպատակակետը հզորացումն է, երբ տեխնոլոգիան ընդլայնում է մարդու հնարավորությունները։ Հասկանալի է։ Տեսականորեն դա շատ լավ է հնչում։ Մենք չենք ուզում, որ մեքենան ամեն ինչ անի մեր փոխարեն, մենք սիներգիա ենք փնտրում, բայց եկեք անցնենք գործնական կողմին։ Ինչպես ենք մենք հասնում այդ հզորացմանը։ Ինչպես պետք է ուսուցիչն ու համակարգիչը փոխազդեն, որ դա իսկապես աշխատի։ Դա ամենակարևոր հարցն է։ Եվ զեկույցի 7-րդ գլխում նկարագրվում է ուսուցիչ ԱԲ համագործակցության 5 տարբեր մակարդակ։ Այս մակարդակները ցույց են տալիս տեխնոլոգիայի էվոլյուցիան դասարանում։ 5 մակարդակ։ Դե եկեք հերթով անցնենք։ Ո՞րն է առաջինը։ Առաջինը ամենապարզն է, այսպես կոչված գործակցային կամ transactional մակարդակը։ Դա այն է, ինչ մենք ամեն օր անում ենք, չէ՞։ Հարց ենք տալիս, պատասխանում է։ Այո, դուք տալիս եք հարց, օրինակ, ստեղծիր 5 հարցանոց թեստ ֆրանսիական հեղափոխության մասին, ու նա պատրաստում է դա։ Ընդամենը որոնողական համակարգի մի քիչ ավելի խելացի տարբերակ։ Պարզ է։ Իսկ երկրորդը։ Երկրորդը դա իրավիճակային մակարդակն է։ Այստեղ ԱԲ-ն արդեն սկսում է վերլուծել դասարանի տվյալները։ Ինչ տվյալների մասին է խոսքը։ Օրինակ, ուսանողների թվային հետքերը, տնային աշխատանքները, թեստերի արդյունքները, եւ այն կարող է ուսուցչին ասել. «Գիտեք, դասարանի 30%-ը լուր դժվարանում է հասկանալ այս մեկ կոնկրետ մաթեմատիկական բանաձևը»։ Վաու։ Այսինքն այն դառնում է ուսուցչի աչքերը այն մութ անկյուններում, որտեղ մարդը ֆիզիկապես չի կարող հետևել բոլոր 30 աշակերտներին միաժամանակ։ Ճիշտ է, այն ապահովում է իրավիճակի ընդհանուր պատկերացում։ Հետո գալիս է երրորդ մակարդակը՝ գործառնականը։ Ինչով է դա տարբերվում։ Այստեղ ուսուցիչը տալիս է ընդհանուր նպատակ, իսկ ԱԲ-ն իր վրա է վերցնում դրա իրագործման բարդ տրամաբանությունը։ Զեկույցում մի շատ լավ օրինակ կա pair up կոչվող համակարգը։ Pair up։ Դա խմբերի բաժանելու համակարգ է։ Այո, այն օգնում է աշակերտներին խմբերի բաժանել համատեղ աշխատանքի համար։ Բայց սպասեք, ինչու է դրա համար արհեստական բանականություն պետք։ Ուսուցիչները տարիներով, տասնամյակներ շարունակ երեխաներին խմբերի են բաժանել, կամ այբենական կարգով են անում, կամ էլ ուղղակի ով կողքին նստած է ասում ենք դուք մի խմբ եք։ Դա այդքան բարդ խնդիր է։ Դե, եթե դուք պարզապես ուզում եք մարդկանց իրար կողք նստեցնել, ոչ, բարդ չէ։ Բայց եթե մենք ուզում ենք խորքային, արդյունավետ համագործակցություն ստանալ խմբում, ապա այո, դա շատ բարդ է։ Այսինքն, որ լրացնեն իրար։ Ահա, որովհետև pair-up համակարգը վերլուծում է աշակերտների նախկին առաջադրանքները, հասկանում է նրանց ուժեղ եւ թույլ կողմերը։ Օրինակ կբերեք։ Օրինակ ենթադրենք մի աշակերտը հիանալի է գեներացնում նոր գաղափարներ։ Նա շատ ստեղծագործ է, բայց խայթառակ վատ է դրանք կառուցվածքային տեսքի բերելու հարցում։ IB-ն վերցնում եւ նրան միացնում է մի աշակերտի հետ, ով գուցե զուրկ է վառ երևակայությունից, բայց փոխարենը շատ ճշգրիտ եւ կազմակերպված վերլուծող է։ Գիտեք, դա մարդկային մակարդակում հաշվարկելը հսկայական ժամանակ կխլեր ուսուցչից։ Պատկերացրեք 30 հոգու պրոֆիլները նայել ու համադրել։ Հենց դա է հարցը։ Իսկ ԱԲ-ն դա անում է ակնթարթորեն, ելնելով մանկավարժական նպատակահարմարությունից։ Տեսեք, թե ինչքան նրբություն կա, այսինքն ստեղծում է իդեալական աշխատանքային թիմեր։ Շատ լավ, բայց սա դեռ չի հնչում որպես այն լիարժեք սիներգիան, որի մասին խոսում էինք։ Ճիշտ եք։ Դրա համար մենք անցնում ենք 4-րդ մակարդակին, պրակտիկ մակարդակին։ Եվ այստեղ է տեղի ունենում ամենակարևոր փոփոխությունը։ Ինչ է փոխվում։ ԱԲ-ն սկսում է սովորել հենց ուսուցչից եւ հարմարվել նրա անձնական ոճին։ Սովորում է ուսուցչից։ Ինչպես։ Պատկերացրեք, ուսուցիչը տվել է էսե գրելու հանձնարարություն։ ԱԲ-ն արագ ստուգում է տեքստերը եւ ուսուցչին առաջարկում նախնական գնահատականներ ու մեկնաբանություններ։ Բայց դրանք ստանդարտ գնահատականներ են լինելու, չէ՞։
Սկզբում այո, եւ ուսուցիչը նայում է այդ արդյունքներին ու ասում է. «Ոչ, սպասիր, ես իմ աշակերտներից ավելի շատ պահանջում եմ փաստարկների խորություն, այլ ոչ թե պարզապես գեղեցիկ շարադասություն։ Այստեղ դու շատ մեղմ ես գնահատել»։ Եվ նա ձեռքով փոխում է գնահատականները։ Եվ համակարգիչը դա հիշում է։ Ոչ միայն հիշում է, ալգորիթմը խորապես վերլուծում է այդ փոփոխությունները, եւ մի քանի շաբաթ անց դուք կտեսնեք, որ այն արդեն կիրառում է հենց այդ կոնկրետ ուսուցչի խիստ ու յուրահատուկ պահանջները, այն դառնում է, այսպես ասած, նրա անհատական վիրտուալ օգնականը։ Վաու, դա իսկապես փայլուն է։ Հիշեցնում է մեր նշած վարպետին, ով իր կողքին ունի մի երիտասարդ, խելացի աշակերտ, որը կամաց-կամաց սովորում է վարպետի ձեռագիրը։ Իսկ 5-րդը սիներգիկ մակարդակը երևի այն է, երբ աշակերտը դառնում է հավասար գործընկեր։ Միանգամայն ճիշտ է։ Այդ փուլում ԱԲ-ն արդեն այնքան լավ է տիրապետում մանկավարժական սկզբունքներին, որ նույնիսկ կարող է բանավիճել ուսուցչի հետ։ Բանավիճել։ Ծրագիրը վիճում է ուսուցչի հետ։ Այո, այն կարող է վերլուծել դասի պլանը եւ ասել. «Տեսեք, ձեր առաջարկած դասի այս հատվածը շատ ծանրաբեռնված է։ Վերջին 15 րոպեի ընթացքում երեխաները ուղղակի չեն կարողանա յուրացնել այս բարդ հասկացությունը։ Եկեք փոխենք մոտեցումը եւ անցնենք ինտերակտիվ խաղի»։ Հետաքրքիր է, բայց գիտեք, ես այստեղ մի մեծ հակասություն եմ տեսնում։ Ուղղակի տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Ինչու՞։ Որովհետև եթե մենք վերցնենք այն առհեստական բանականությունները, որոնցից մենք բոլորս օգտվում ենք ամեն օր, դե ասենք ChatGPT-ին, դրանք բացարձակապես այսպես չեն աշխատում։ Իսկ ինչպես են աշխատում։ Դե գիտեք, եթե ես գրում եմ հիմարություն կամ բացահայտ սխալ փաստ, այն մեծ մասամբ ներողություն է խնդրում եւ համաձայնում է ինձ հետ։ Դրանք ստեղծված են այնպես, որ հաճույանան օգտատիրոջը։ Դրանք վեճի չեն բռնվում։ Եթե ուսուցիչը վատ մանկավարժական որոշում կայացնի եւ հրահանգ տա ChatGPT-ին, ալգորիթմը ուղղակի կկատարի այն առանց անգամ աչք թարթելու։ Ինչպես ենք մենք այստեղ բանավեճ ստանալու։ Դուք հենց նոր մատնանշեցիք ամենացավոտ կետերից մեկը, որը զեկույցի հեղինակներն առանձնահատուկ շեշտում են 8-րդ գլխում։ Ընդհանուր նշանակության գործիքները, ինչպես ChatGPT-ին, ուղղակի ստեղծված չեն կրթության համար։ Այսինքն նրանք չունեն մանկավարժական բազա։ Ճիշտ այդպես։ Նրանք չունեն ներկառուցված մանկավարժական հիմք, նրանք գեներացնում են տեքստ։ Եվ որպեսզի մենք ունենանք իրական սիներգիա եւ չվնասենք ուսումնական process-ը, մեզ պետք են հենց կրթության համար նախագծված հատուկ ԱԲ մոդելներ։ Եվ այստեղ շատ կարևոր է դառնում մարդակենտրոն դիզայնը կամ human-centered design-ը։ Իսկ ինչ է նշանակում մարդակենտրոն դիզայն արհեստական բանականության պարագայում։ Ո՞նց է դա պրակտիկայում աշխատում։ Դա նշանակում է, որ ծրագրավորողները պարզապես չեն փակվում սենյակում եւ գրում ալգորիթմը մենակ։ Ուսուցիչներն իրենք են անմիջականորեն մասնակցում գործիքի ստեղծմանը։ Այս գործընթացը կոչվում է համաստեղծում կամ co-design։ Այսինքն նրանք ասում են, ինչ է իրենց պետք։ Այո, որովհետև եթե մենք ուսուցչին չտանք վերահսկողության լծակներ ծրագրի մեջ, նա ուղղակի կդառնա տեխնոլոգիայի գերին։ Զեկույցում մի շատ ուշագրավ օրինակ կա այս համաստեղծման մասին։ Երբ դիզայնի փուլում ուսուցիչներին հարցրել են, թե ինչ ֆունկցիա են ուզում ունենալ, գիտեք նրանք ինչ են խնդրել։ Ինչ։ Նրանք խնդրել են, որ կարողանան կառավարել AI այսպես կոչված հալյուցինացիաները կամ սխալվելու հավանականությունը։ Քիչը դիտմամբ սխալ տեղեկատվություն տա, բայց ինչու։ Չէ՞ որ մենք անընդհատ բողոքում ենք, որ ԱԲ-ն հորինում է փաստեր եւ դե դա նրա ամենամեծ թերությունն է հիմա։ Ընդհանուր օգտագործման դեպքում այո, դա մեծ թերություն է, բայց մանկավարժության մեջ սխալը շատ հզոր գործիք է։ Ինչպես։ Բացատրեմ։ Պատկերացրեք, ուսուցիչը ԱԲ-ին հրահանգում է գեներացնել մի տեքստ պատմական որևէ իրադարձության մասին, բայց խնդրում է դիտավորյալ ներառել 3 տրամաբանական կամ փաստարկային սխալ։ Հետո նա տալիս է այդ տեքստը աշակերտներին ու ասում. «Երեխաներ, այս տեքստը գրել է արհեստական բանականությունը։ Ձեր խնդիրն է որպես խմբագիր եւ փաստեր ստուգող գտնել այդ սխալները եւ հիմնավորել, թե ինչու են դրանք սխալ»։ Վաու, գիտեք, դա իսկապես հանճարեղ է հնչում։ Այսինքն փոխարենը երեխան պարզապես пассив նստի կարդա ճիշտ տեղեկատվություն ու անգիրանի այն, նա վերածվում է ակտիվ քննադատի, հետաքննողի։ Ճիշտ է։ Երեխան սովորում է կասկածի տակ դնել էկրանին գրվածը, ինչը մեր 21-րդ դարում երևի ամենակարևոր հմտությունն է։ Իսկապես, ինֆորմացիոն աղբի մեջ դա ամենապետքական բանն է։ Նշանակում է ուսուցիչն օգտագործում է տեխնոլոգիայի թերությունը որպես մանկավարժական զենք։ Հենց այդպես։ Եվ սա հնարավոր է միայն այն դեպքում, երբ ուսուցիչն ինքն ունի այդ գործիքի պարամետրերը կառավարելու հնարավորություն։ Սա էլ դիզայնի երկրորդ մակարդակն է՝
Համակարգումը կամ co-orchestration-ը, Այսինքն ուսուցիչը մնում է process-ի տերը։ այո, նա մնում է դասարանի դիրիժորը։ Նա է որոշում, երբ է պետք աշակերտին տալ ճշգրիտ ինֆորմացիա եւ երբ է պետք նրան դնել խոչընդոտների առջև միտումնավոր սխալ տեքստով։ Եթե ծրագրավորողը ստեղծեր իդեալական ճշգրիտ ԱԲ, այն երբեք թույլ չէր տա նման ուսումնական վարժություն անել դասարանում։ Գիտեք, ես փորձում եմ սա պատկերացնել ավելի պարզ տենցաղային օրինակով։ Ենթադրենք դուք գնում եք խանութ եւ գնում եք մեծաքանակ արտադրության ստանդարտ կոստյում։ Այն գուցե վատ չի նայվում, բայց երբեք կատարյալ չի նստի ձեր մարմնի վրա։ Դա մեր սովորական ChatGPT-ն է, բայց այն ինչի մասին դուք եք խոսում, նման է դերձակի մոտ գնալուն։ Ահա, շատ լավ համեմատություն է։ Դերձակը հատուկ չափումներ է անում, հարցնում է ինչ կտոր եք ուզում եւ կարում է մի կոստյում, որը հարմարեցված է հենց ձեր շարժումներին ու պահանջներին։ Դա էլ այս մարդակենտրոն դիզայնով ստեղծված կրթականաբն է։ Շատ դիպուկ օրինակ է։ Եվ զեկույցում մենք արդեն ունենք իրական գործող օրինակներ, թե ինչպես են այսպիսի հատուկ կարված գործիքները աշխատում բարձրագույն կրթության մեջ կամ դպրոցներում այսօր։ Հա, եկեք մի քիչ խոսենք պրակտիկայի մասին։ Ինչ են իրականում անում այսօր այս թվային օգնականները։ Օրինակ, զեկույցում հիշատակվում էր ինչ-որ GPTA կոչվող համակարգի մասին։ Դա ինչ է եւ ինչպես է աշխատում։ Ուրեմն GPT-ն համալսարանական մակարդակում կիրառվող խելացի օգնական է։ Այն անում է շատ ավելին, քան պարզապես ուսանողների կազմակերպչական հարցերին պատասխանելը, օրինակ, երբ է քննությունը կամ ուր ուղարկել հանձնարարությունը։ Բա ուրիշ էլ ինչ է անում։ Այն ստուգում է ուսանողների գրած էսսեները։ Բայց այստեղ ամենակարևոր մեխանիզմն այն է, որ այն դա անում է ոչ թե ինչ-որ ընդհանուր գիտելիքի բազայով, այլ խստորեն հետևելով պրոֆեսորի կողմից նախապես ներբեռնված գնահատման չափանիշներին, այսպես կոչված ռուբրիկներին։ Ռուբրիկներին, այսինքն ինչ։ Դե, եթե ուսուցչի ռուբրիկում գրված է, որ ամենամեծ միավորը տրվում է ինքնատիպությանը, այլ ոչ թե քերականական ճշգրտության համար, ԱՄԲ-ն հենց այդ պրիզմայով է վերլուծում ամբողջ տեքստը։ Հասկանալի է, ուրեմն ուսուցիչը կարողանում է մի տեսակ կլոնավորել իր մտածելակերպի մի մասը եւ տեղադրել ծրագրի մեջ։ Հիանալի է։ Իսկ ինչ կասեք Դորոթյա Դեմսկիի հետազոտության մասին։ Ստենֆորդի համալսարանի պրոֆեսորը զեկույցում խոսում է դասարանային վերլուծությունների մասին։ Դա ինձ մի փոքր անկեղծ ասած անհանգստացրել է։ Ինչու է անհանգստացրել։ Դա իրականում շատ հզոր տեխնոլոգիա է։ Դե պատմեք ինչպես է աշխատում։ Պատկերացրեք մեխանիզմը։ Ուսուցիչն անցկացնում է իր սովորական դասը, եւ այդ ամբողջ ընթացքում նրա ձայնը ձայնագրվում է։ Դասից հետո ԱԲ-ն վերցնում է խոսակցության տեքստային տարբերակը տրանսկրիպտը եւ սկսում է վերլուծել այն մանկավարժական տեսանկյունից։ Այսինքն վերլուծում է ոնց է ուսուցիչը դասարել։ Այո, այն հաշվում է, օրինակ, թե քանի րոպե է խոսել ուսուցիչը եւ քանի րոպե են խոսել աշակերտները։ Ավելին, այն առաջարկում է այսպես կոչված խոսքային քայլեր, անգլերեն ասած talk moves։ Խոսքային քայլ։ Կարող եք մի հատ կոնկրետ օրինակով բացատրել, որ պարզ լինի։ Իհարկե, ենթադրենք, տրանսկրիպտը ցույց է տալիս, որ աշակերտը սխալելուց էլ մաթեմատիկայի խնդիրը եւ ուսուցիչը միանգամից ասել է. «Ոչ, պատասխանը 5 է, որովհետեւ մենք բազմապատկում ենք այստեղ»։ Դե սովորական ռեակցիա է։ Հա, բայց ԱԲ-ն վերլուծում է սա եւ դասից հետո ասում ուսուցչին. «Այս կետում դուք փակեցիք քննարկումը, միանգամից տալով պատրաստի պատասխան։ Հաջորդ անգամ փորձեք այսպիսի խոսքային քայլ կատարել, հարցրեք աշակերտին, իսկ ինչպես ստացար այս արդյունքը։ Արի մի հատ քայլ առ քայլ անցնենք քո տրամաբանության վրայով»։ Որպեսզի ինքը գտնի իր սխալը։ Ահա, սա կօգնի երեխային ինքնուրույն հասկանալ սխալը։ Այսինքն, ԱԲ-ն ուսուցչին սովորեցնում է ավելի բաց եւ ներառական հարցեր տալ դասի ժամանակ։ Լավ, տրամաբանությունը հասկանալի է, բայց եկեք անկեղծ լինենք, որպես մարդ, զուտ մարդկային տեսանկյունից։ Պատկերացրեք այս իրավիճակը։ Դուք աշխատում եք, հոգնում եք, փորձում եք անել ձեր լավագույնը, եւ դասից հետո մի հատ անշունչ ալգորիթմ, մի ծրագիր ձեզ ուղարկում է հաշվետվություն, որտեղ սևով սպիտակի վրա գրված է. դուք չափազանց շատ եք խոսում, դուք չեք տալիս երեխաներին արտահայտվել, դուք սխալ եք հարցեր տալիս։ Դե հա, տահաճ կլինի։ Դա նման է այն վիճակին, ասենք, երբ մարզասրահում քրտնաջան մարզվելուց հետո նայում ես ժամացույցիդ, իսկ քո խելացի ժամացույցն ասում է. քո սրտի աշխատանքը բացարձակ անարդյունավետ էր այսօր։ Դա սարսափելի հարված է մոտիվացիային, դա հարված է էգոին։
Ինչպես են ուսուցիչները տանում այս անխնա թվային քննադատությունը։ Նրանք չեն նեղվում։ Դուք միանգամայն իրավացի եք ձեր մտահոգության մեջ։ Եվ գիտեք, պրոֆեսոր Դեմսկին զեկույցում հենց սա էլ ընդգծում է որպես ամենագլխավոր մարտահրավերը։ Եթե ուսուցիչն ուղղակի ստանում է այս չոր քննադատական հաշվետվությունը էկրանին, նրա առաջին ռեակցիան պաշտպանողականն է։ Նա ուղղակի մերժելու է այդ տվյալները։ Բա ինչ են անում դրա հետ։ Դրա համար այստեղ գտնվել է շատ նուրբ եւ խելացի լուծում։ Գործընթացում ներգրավում են մարդկային մարզիչներ, այսպես կոչված մանկավարժական քոուչներ։ Այսինքն ալգորիթմն ուղիղ չի շփվում ուսուցչի հետ։ Ուղիղ շփումը շատ կոպիտ է լինում։ Լուծումն այն է, որ փորձառու մասնագետն է նստում ուսուցչի կողքին, նրանք միասին են նայում ԱԲԻ-ի հավաքած վիճակագրությանը եւ այդ մարդկային մարզիչն է մեկնաբանում թվերը, կիրառելով էմոցիոնալ ինտելեկտ։ Օրինակ, ո՞նց է նա դավատուցում։ Նա կարող է ասել. «Տես ալգորիթմը ցույց է տալիս, որ մենք այստեղ մի փոքր ավելի շատ ենք խոսել։ Ես ինքս էլ եմ ունենում նման դեպքեր իմ դասերին, երբ ուզում եմ շատ նյութ հասցնել։ Արի մտածենք ոնց կարող ենք հաջորդ անգամ փոխել դինամիկան»։ Ահա, արդեն լրիվ ուրիշ հնչյակություն ունի։ Այո, այս դեպքում ԱԲ-ն այլևս չի ընկալվում որպես անգութ դատավոր։ Այն պարզապես մի օբյեկտիվ հայելի է, որը տալիս է տվյալներ։ Իսկ մարդկային մարզիչն արդեն ապահովում է կարեկցանքը, քաջալերանքը եւ իհարկե կոնտեքստը։ Սա հիանալի է, որովհետև եւս մեկ անգամ ապացուցում է, որ առանց մարդկային օղակի տեխնոլոգիան պարզապես չի կարող հաջողել կրթության մեջ։ Մարդը պետք է։ Ուրեմն, եթե մենք փորձենք իմի բերել մեր այսօրվա ամբողջ զրույցը, Այո, եկեք ամփոփենք։ մենք տեսնում ենք շատ հստակ մի պատկեր։ ՏՀԶԿ-ի թվային կրթության հեռանկարներ 2026 զեկույցը, որի մասին այսօր խոսեցինք, չի խոսում ռոբոտների կողմից ուսուցիչներին փոխարինելու մասին։ Ընդհակառակը, այն ընդգծում է, որ արհեստական բանականությունը այն չի կարող ապահովել էմոցիոնալ կապ։ Այն չի կարող հայացքով հասկանալ երեխայի թխրությունը կամ ոգեշնչել նրան իր անձնական օրինակով։ Միանշանակ։ ԱԲ-ն եկել է բարձրացնելու ուսուցչի արդյունավետությունը, ազատելու նրան այդ ծանր, տեխնիկական եւ կրկնվող աշխատանքից։ Բայց միայն ու միայն այն դեպքում, երբ ուսուցիչներն իրենք են մնում գործընթացի, ինչպես ասացինք, դիզայներն ու դիրիժորը, եւ երբ նրանք չեն թողնում, որ իրենց մանկավարժական միտքը ատրոֆիայի ենթարկվի։ Այո, մկանը պետք է միշտ մարզված մնա։ Հենց դա է ամբողջ իմաստը։ Նպատակն այն չէ, որ տեխնոլոգիան անի ամեն ինչ մեր փոխարեն։ Նպատակն այն է, որ տեխնոլոգիան անի այն, ինչ ինքն է լավ անում՝ տվյալների վերլուծություն, համակարգում, իսկ մարդն անի այն, ինչ միայն մարդ կարող է անել՝ ստեղծագործել, մոտիվացնել եւ հասկանալ դիմացինի հույզերը։ Դա համագործակցության մի լրիվ նոր մակարդակ է, որը մեզանից պահանջում է եւ զգոնություն, եւ շատ բաց մտածելակերպ։ Եվ որպիսի գեղեցիկ փակենք մեր այսօրվա դրվագը, ես ուզում եմ ձեզ մեր հարգելի ունկնդիրներին թողնել մի փոքրիկ սադրիչ միտք ձեր ազատ ժամանակ խորելու համար։ Շատ հետաքրքիր է, ինչ միտք։ Տեսեք, մենք այսօր շատ խոսեցինք ուսուցիչների բեռի թեթևացման մասին, թե ինչպես են նրանք ավելի քիչ ժամանակ ծախսելու պլանավորման, ստուգման եւ տվյալների վերլուծության վրա։ Բայց եկեք մի պահ միացնենք մեր երևակայությունը եւ նայենք 10 կամ նույնիսկ 20 տարի առաջ։ Ապագային։ Եթե ապագայում արհեստական բանականությունը իսկապես իր վրա վերցնի ինֆորմացիա փոխանցելու, վարժություններ ստուգելու եւ նույնիսկ նախնական բացատրությունների ողջ ծանրությունը, ապա ինչ կմնա ուսուցչին։ Ինչպիսին կլինի այդ նոր ուսուցչի կերպարը։ Հնարավոր է արդյոք, որ ապագայի ուսուցիչը դադարի լինել պարզապես առարկա դասավանդող եւ վերածվի մի տեսակ փիլիսոփայի, հոգեբանի եւ կյանքի մենթորի։ Մարդ, ով ավելի շատ արժեքներ է փոխանցում։ Ճիշտ այդպես, մարդ, ով ոչ թե ասում է ահա փաստերը, սովորիր դրանք, այլ ասում է աշխարհը լի է ինֆորմացիայով։ Արի ես քեզ սովորեցնեմ, թե ինչպես լինել դիմացկուն, ինչպես տարբերել ճշմարտությունը ստից եւ ինչպես մնալ մարդ մեքենաների դարաշրջանում։ Եթե վերադառնանք մեր ամենասկզբի օրինակին, գուցե ուսուցիչն այլևս գործողը թե, այլ այն արվեստագետը, ով պարզապես բացատրում է երեխային, թե ինչու ընդհանրապես արժե արարել։ Սա մի հարց է, որն իսկապես արժե ինքնուրույն ծանրութևետ անել մեր աշխարհի այս խելահեղ արագությունների մեջ։ Հրաշալի միտք է խորելու համար։ Շնորհակալություն մեզ միանալու, ձեր ուշադրության եւ ձեր ինքնազարգացմանը ժամանակ տրամադրելու համար։ Մինչ նոր հանդիպում մեր հաջորդ խորքային քննարկումներում լավ մնացեք։